Հայ համայնքում բարի համբավ վայելող դոկտոր Հարություն Յուսուփ Սահակյանի բժշկական օֆիսը Գլենդելում միակն է, որտեղ կատարվում է ողնաշարի դիսկի հերացում, օգտագործելով մայկրոդիսկեկտոմիա, լազերային միջամտություն, որից հետո առողջացած այցելուն նույն օրը տուն է վերադառնում։ Մնում է ավելացնել, որ այստեղ կատարվում է ծնկային հոդի ժելատինի ներարկում սրսկումով։ Զանգահարեք և ապահովեք ձեր նախնական ժամադրությունը։ Cosmos Ageless Institute. Կատարյալ մարմին, հմայիչ գեղեցիկ արտաքին և չմարող երիտասարդություն։ Այս հավերժ գարնանախտյուրն է Cosmos Ageless Institute. Անվճար խորհրդակցությունների համար անմիջապես զանգահարեք 818-548-1635 հեռախոսահամարով։ Դվեք մեզ մեկ ժամ և մենք կվերադարձնենք ձեզ ձեր գործրած գեղեցկությունը։ Բարևձեզ, շատ սիրելի հերոստատիդոներ, սիրելի ժողովուրդ, եթերում Why Dr. Why հերոստաժամն է։ Ուրեմն, ինչպես միշտ ուզում էի ձեզ հետ գիսվել այն հարցը, որ մեր օֆիսը տեղափոխվել ենք ավելի մեծ, ավելի լայն պայմաններով, ներկայացնեն, ինչպես բաստարի վրա գրված է, 710 South Central, Suite No. 310, Glendale 91204 թիվը։ Հեռախոսը 818-548-1635։ Ուրեմն, այս մեր նոր կլինիկայում Orthopedic Multi-Specialty Group-ը, մենք ունենք դարբեր ենթապաշտպանություններ, դա վերաբերում է, ասենք, ցավազրկման, pain management, ոսկրամգանային համագարկի հետ կապված, ինչպես նաև օրթոպեդիայի համագարկի հետ կապված դարբեր պրոբների լուծման, նաև նեյրոլոգիական, նյարդապանական պրոբլեմների լուծման ունենք մեզ հետ արդեն board certified neurologist, ուրեմն վերակառուցողական բաժանմունքը, դա արդեն regenerative medicine, ինչպես որ դուք եք արդեն ժողովուրդը խոսում է PRP-ի մասին և այլն, և ստորին վերջույթների արյան շրջանառության հետ կապված դա լինի երագային զարգերակային հարցերի լուծման, հատկապես եթե երագային անպավականություն կա, որպես ձեզ պաշտպանենք վարտություններից, ինֆարկտից, ստրոկից կամ պուլմոնարի էմբոլիզմից, որպես ասենք մագարտուկ չառաջանա, դա երագային կանքի հարցերը լեյզերի միջոցով կլարիվեին դարբեր տեխնիկաներով ձեզ համար լուծում ենք։ Ուրեմն, եթե ունեք պրոբլեմներ, դիմեք մեզ, մենք մեծ սիրով կփորձենք ձեզ օգտակար դառնալ։ Ծանոթման ընթացքում նկատեցիք, մենք ունենք նաև կոսմետիկ բաժամունք, որտեղ կարող ենք ձեզ օգտակար լինել ամեն տեսակետով, բացի վիրահատումներից, բայց պետք է ասեմ այն, որ կոսմետիկ միջոցառումների 60-70% ներկայիս արդեն առանց վիրահատումների է։ Դա տարբեր սրսկումների միջոցով է, դա լինի բոտաքս, դա լինի տարբեր լծոններ, fillers, ինչպես նաև լեյզերային միջամտություններ, որ դու կարողանաք ձեր ունեցած գեղեցկությունը պահպանել։ Ցույց տրանք, որ հետաքրքրված են, դիմեք մեզ, մեծ սիրով մենք ձեզ համար կոնսուլտացիա կանենք և ձեզ համար խորհուրդ կտանք։ Հիմա անցնելով փուն հաղորդումին, ես ուրեմն այս հաղորդումների սկսնական ընթացքում ուզում եմ ձեզ հետ գիսել մեր ունեցած հարուստ մշակույթի տարբեր բաներ աշխարհի տարբեր մասերում, քանի որ մենք մի փոքր ազգ ենք, իրար հետ կապված ենք ոսկե օղակներով, դա մեր ժառանգն է, դա մեր հատուկ լեզուն է, մեր գրոնքն է, մեր հավատն է և մեր այփուպենն է։ Ուրեմն, ամեն հաղորդման ընթացքում կփորձեմ ձեզի մի փոքր դեղեցություն տամ։ Անցյալ անգամ խոսում էինք Սուրբ Մինաս Բասիլիկայի եկեղեցի մասին, որը գտնվում էր Ֆլորենսում, այդ պատմությունը պատմեցինք, և ամեն հայ, որ առիթ ունենա գնա այնտեղ, թող գնա մի հատ Մոնվարի, այդ հրաշալի մի հատ եկեղեցի է Իտալիայում։ Այսօր գուզեի, քանի որ այս ամիս հանդիսանում է այսպես կոչված ֆրանկաֆոնիայի կամ Ֆրանսիա հայկական հարաբերությունների ամիս, դա սկսած պատմական օրեն հարյուրավոր տարիների առաջ և մինչև վերջերս թշպախտապար ասենք Շալազնավուրի գորուստով, որի պոեմներով, երկերով մենք արդեն մեծացել ենք մեր բադանի դարիքից և յուրականչուր հայի սրդում տա մոտիկ բան է հանդիսանում։ Բայց ես ուզում էի ձեզ հետ նաև գիսվել որոշ տվյալներ կաված հայ-ֆրանսական հարաբերությունների հետ, ուրեմն այստեղ առաջի ֆրանսական և հայկական հարաբերությունները
եղած են խաչագիրներու ժամանակ 6-րդ տարում։ Ուրեմն հաջորդը դա այն է, որ ինչպես բոլորդ գիտեք, Քրիսմսի ժամանակ շատ տարածված է եւ Եվրոպայում, եւ այստեղ հադուկ, ասենք, այս խմորեղենը, որը գոցում է ginger bread, որը շատ սիրված է երեխերքի կողմից, ինչի՞ չէ, նաև մեծերի կողմից։ Բայց ես նույնիսկ անցամ դեղյակ չէի, որ այս ginger bread-ը, ուրեմն, հայ գղերականը, որը ուրեմն եկել է Ֆրանսիա, ուրեմն գոչում է Գրիգոր Մագար, փախնելով Բարսիկներից, ժամանակի ընթացքում այս ուրեմն ռեցիպեն իրան հետ է բերել, եւ ուրեմն նա աբրերի գղերականների հետ այնտեղ Ֆրանսիայում, եւ դրանց սովորացրել է այս ginger bread-ի պատրաստությունը ռեցիպեն, եւ որտեղից եւս սկսվել է ginger bread-ի թխելը, եւ ժողովուրդը օգտվել է, եւ այնտեղից էլ տարածվել է ամբողջ Եվրոպայով։ Ուրեմն ginger bread-ի սկիզբը եղած է հայերից։ Հետաքրքիր է այն, որ մենք հաջախակի խոսում ենք եւ անընդհատ նշում ենք այս բանը հայկական է, թե երբեմն կարծում ենք, որ մենք արմենոմանիայի մասին ենք խոսում, ամենից ասում ենք հայկական, բայց պատմական դվյալները ոչ թե մենք ենք ասում, այլ օդար ազգերը ասում են, որ սա եղած է հայերից, մեր պատմական Հայաստանից մինչև ներկա օրերս։ Ուրեմն առաջի սրճարանը Ֆրանսիայում ստեղծված է հայի կողմից, Պասկալ աննով, հարություն աննով մի մարդ 1672 թվականին, ուրեմն Փարիզում առաջին անգամ բացել է սրճարան հասկացողությունը։ Ուրեմն 1672 թվականին Վասկեն Երևանցի հիմնադրել է առաջին դպագրական կենտրոնը Մարսել քաղաքում։ Հաջորդը այն է, որ ես էլ դեղյակ չէի, բայց Նապոլեոնի թիկնաբահը եղել է անուն Ռուստամ Ռազա, որը ուրեմն ապրել է 1783-ից 1840 թվական, ծնված է Թիբլիսում, ուրեմն ինքը ուրեմն կիդնապ եղած ուրեմն արաբների կողմից եւ որպես ստրուկ, իսկ հետակայում նա ինչպես էսպես կոչված Շեյխ Ալ-Բաքրի, Շեյխ Ալ-Բաքրի կոչված, ուրեմն տրան ծերպակալեր են որպես ստրուկ, բայց հետակայում գարձեմ այնպես եղել է, որ իրենք ծախել են ֆրանսացիներին, եւ ինքը հասել է այնտեղ, որ դարձել է Նապոլեոնի թիկնաբահը։ Ուրեմն եւ վերջին մասը, որ գուզեի նաեւ ասել, կանտրատարնամ դա ընդմիջումից ամիջապես հետո։ Cosmos Ageless Institute կատարյալ մարմին, հմայիչ գեղեցիկ արտաքին եւ չմարող երիտասարդություն։ Այս հավերժ գարնանախյուրն է Cosmos Ageless Institute։ Անվճար խորհրդակցությունների համար անմիջապես զանգահարեք 818-548-1635 հեռախոսահամարով։ Դվեք մեզ 1 ժամ եւ մենք կվերադարձնենք ձեզ ձեր գործրած գեղեցկությունը։ Հայ համայնքում բարի համբավ վայելող դոկտոր Հարություն Յուսիփ Սահակյանի բժշկական օֆիսը Գլենդելում միակն է, որտեղ կատարվում է ողնաշարի դիսկի հեռացում, օգտագործելով մայկրոդիսկեկտոմիա, լազերային միջամտություն, որից հետո առողջացած այցելուն նույն օրը տուն է վերադառնում։ Մնում է ավելացնել, որ այստեղ կատարվում է ծնկային հոդի ժելատինի ներարկում սրսկումով։ Զանգահարեք եւ ապահովեք ձեր նախնական ժամադրությունը։ Ուրեմն շատ սիրելի ժողովուրդ, հույսով եմ, որ ցես կարողացած ես հետ գիսվել որոշ բաներ դեղեկացնել մեր ազգի պատմության մշակույթի հետ կապված թարերի ընթացքում, եւ մի բան եմ ավելացնեմ, որ թերևս 6-րդ տարում մի հրճակավոր հայ ճարտարապետ, ուրեմն գնալով Օրլեանս քաղաքը Ֆրանսիայում, հրաշալի մի ճարտարապետական գոտող է գառուցել, որին աշխատանքը մինչև հիմա շատ մեծապես քննահատված է եւ քիդայդեզոդական աշխատանքների է ենթարկված։ Ուրեմն հիմա ասենք հիմնական բժշկական նյութերին ցես մի քիչ ոգևորեցի մեր ազգային արժանապատվությունը սերը բարձրացնելով,
Հիմա անցնենք ուրեմն բժշկական հաղորդման մասին։ Ես անցյալ հաղորդումին ասում էի, որ մասնակցել եմ ուրեմն Ֆիրենցիա, Ֆլորենս քաղաքու Իտալիայի միջազգային լեզերի ակադեմիայի ժողովին։ Եվ այս ժողովի ընթացքում անցյալ շանկամ ասեցի, թե ինչպես կարելի է լեզերների միջոցով վիրահատել միջվողային դիսկերը ողնաշարի և հիվանդին բուժում ցուցաբերել, և այնպիսի վիրահատում է, որ հիվանդը նույն օրը դուն է գնում։ Իսկ այս հաղորդման ընթացքում, քանի որ ձանուցման ընթացքում դուք նկատում եք, որ անընդհատ մենք ուրեմն կովապանում ենք Cosmos Ageless Institute-ը, որը մեր կոսմետիկ ենթապաշտամունքի մասին է խոսքը, այստեղ ուզում էի ասել, որ մեր օֆիսում կատարվում է տարբեր քաղաքական միջոցառումներ մասնակիցների միջոցով, և ուրեմն առաջին հերթին պետք է ասեմ, որ գնոջ քաղաքացիությունը, մենք շուտով այս կայանից կսկսենք մի նոր հաղորդման շարան կոսմետիկայի վերաբերյալ և կոսմետիկ տարբեր պրոցեդուրաների մասին, որով մեր հայ կանայք քաղաքացիք են, և գուզենք, որ իրանց քաղաքացիությունը բահեն, և մենք էլ որպես հայ տղամարդիկ միշտ էլ հպարտանում ենք իրանցով։ Իմ գարձիկով երևի հայ գնոջմից ավելի քաղաքացիք գին չլինի, բայց դա իմ անձնական գարձիկն է։ Ուրեմն, եթե մտածում ենք մենք, թե ինչ կարելի անել բարձ ձևով քաղաքիդական, և ինչպես ասում ենք, մեկ սրսկումով ձեր քաղաքացիություն կարող ենք 10 տարի վերադարձնել, դա հիմնականը խոսքը վերաբերում է գնջիրների մասին։ Ուրեմն, եթե մենք նայում ենք թե գնոջ մոտ և թե տղամարդու մոտ, և ուրեմն aging կամ և դարիքի մեծանալու և ցույց տալու պատճառները մեկը դա գնջիրներն են։ Ուրեմն գնջիրները երկու տեսակի, երեք տեսակի գնջիրներ կան։ Առաջինը գոչվում է ուրեմն մեխանիկական, դա նշանակում է, երբ որ մենք ջղայնանում ենք կամ ծիծաղում ենք, և որևէ ուրեմն process կատարվում է ֆիզիոլոգիական, դա արդեն կործածելով թիմակծի մկանները, գնջիրները իհայտ են գալիս։ Հարգավ գնջիրները մեծամասամբ լինում են ճակատի շրջանը, քթի վերևը, աչքերի գողքերը և ամեն թեմքի վրա, բայց մեծամասամբ այսպես կոչված upper third, երրորդ վերի մասը թեմքի լինում է, և ասենք ժամանակի ընթացքում անընդհատ այս մկանները կործածելով ենթարկվում են հիպերտրոֆիայի, և մկանները ուժեղանում են, և հասնում են մի տեղ, որ ուրեմն գնջիրները ոչ թե մենակ լինում է միմիկան կործածելուց, այլ տարում են նաև ստատիկ, այսինքն նույնիսկ առանց միմիկան կործածելու թեմքի վրայի գրջիրները անդեղ են և երևում են, և գնջիրները շատ մեծ ազդեցություն ունին սենք գնոջ կամ տղամարդու դարիքը ցույց տալու տեսակետով, և այսպես ասած, և հետո ուրեմն դարիների ընթացքում, եթե դա ուշադրություն չդարձնեք, չփուժվեք, արդեն գալիս է all wrinkles, անգլերեն ասում է, կամ static wrinkles, այսինքն ամբողջ թեմքի վրա արդեն գնջրոդվում է թեմքը, և տվյալ անձը իրեն դարիքը լրիվ մեծացնում է։ Ուրեմն դարիներ առաջ այսպես կոչված այս հրաշալի, հրաշք ուրեմն տեղը կամ քիմիական նյութը միշտ եղավ, որը գոչվում է բոտոքս, բոտոքս կոսմետիկ կամ բոտոքս կոսմետիկ, դա իրանից ներգայացում է, շատ ժողովուրդը ասում է, օքեյ, բոտոքսը թույն է, ստանում ենք միկրոֆլորաներից, այո, թույն է, բայց այդ բոտոքսը, ասենք, երբ որ ստանում են, մի քանի միլիոն անգամ նոսրացնում են, և անանք, որ երբ որ բոտոքս կոսմետիկը կործածվում է, դա արդեն որպես թեղ է հանդիսանում և ոչ թե թույն։ Եվ բոտոքսի աշխատանքի ձևը դա այն է, որ այդ մկանունքի, երբ որ ասենք ձեզ մոտ նոր է սկսում գնջիրները կամ գնջիր չկա, մենակ միմիկան կործածելուց է մեջտեղ հայտ գալիս, գնում է այնտեղ, ուրեմն մկանի և ներվի հատման գետի արանքը նստում է, և չի թողնում, որ իմպուլսը ներվից անցնի մկանի։ Ես ձեզ ասում եմ layman's term, բաց ձևով բացատրում եմ, որ դուք հասկանաք, թե բոտոքսը ինչպես է աշխատում։ Մի խոսքով, ներվի մկանի արանքը պարալիզ է առաջանում, հետևաբար մկանի չի գծգվում, այլևս թիմակիզի մկանները, և եթե մկանը չի գծգվում, ուրեմն գնջիրը իհայտ չի գալիս, և արդեն մեղմանում է։ Եվ այս ձևով գնոջ թեմքի քաղաքացիությունը, արտահայտությունը լավանում են։ Ուրեմն
պետք է էստեղ նշեմ, որ այն կանայք, որ ուզում են գնալ եւ բոտոքս անել, պետք է հետաքրքրվեն։ Այսօր եթե մենք վերցնենք գլենդելը հարավից մինչեւ հիսուս, երևի մի 10 հատ սպագա եւ եթե ոչ ավելի, որտեղ գադարվում են նաեւ բոտոքս բուժում եւ այլն, բայց այստեղ դուք նախ պետք է իմանաք, որ բոտոքսը ամերիկայի օրենքով գարելի մինակ բոտոքսը, որ գարելի է բժիշկը կործածել, դա ալերգան կոմպանից կողմից սարքված բոտոքսն է եւ որը հադուկ կոդով թույլատրվում է կործածել, ասենք Կալիֆոռնիայում կամ Ամերիկայում։ Պետք է ասեմ նշել նաեւ, որ այն բժիշկները կամ այն սպաները, այսինքն այն միջոցկենտրոնները, որ կործածում են բոտոքս, որը ներառված է Չինաստանից կամ Մեքսիկոից կամ ուրիշ երկրներից, որը օրենքի հակառակ է, եւ եթե բետյունը բռնցնի այդ կենտրոններին, նախ դվյալ անձը կամ բժիշկը ենթարկվում է 10 տարի բանդարգության։ Եվ դուք պատկերացրեք, ինչքան խիստ են այս միջոցառումները։ Ցեր բարդականությունը այն է, որ եթե գնացիք ասպիսի կենտրոններ եւ պիտի ստանաք բոտոքս, հետեւաբար ուրեմն անպայման հարցրեք, թե իրենց կործածած բոտոքսը որտեղից է։ Դրա համար երբեմն ժողովուրդը շփոթման են մանտարկվում եւ ասում է՝ «Դոկտոր ջան, ես գնացի այսինչ կենտրոնը, ինձ ասեցին բոտոքսի unit, ուրեմն բոտոքսը վաճառվում է unit-ներով, 10 unit, 20 unit, 50 unit, ինչքան որ գարիք ունի դվյալ անձը, որը գորոշի բժիշկը»։ Ձու ինձ ասեցին unit-ը $6։ Այդպես բան քույթյուն չունի։ Ուրեմն այնտեղ մի հատ օրենքի խախտում կա, ուրեմն այդ դա այն է, որ որտեղ բոտոքսը ամերիկյան թույլատրված բոտոքսը մեկ ֆլագոնը, եւ որ բժիշկը առնում է կամ կենտրոն առնում է, մոտավորապես $650 է, 100 unit-ը։ Ուրեմն եթե մի unit-ը $6 եղավ, դա նշանակում է դվյալ կենտրոնը վնասում է, կամ կործածում են, ցես խապում են բոտոքսի ճուրը, սրսկում ասում են բոտոքսը, կամ կործածվում է ուրիշ երկրների բոտոքսներ, որը նախ վտանգավոր են ձեր առողջության համար, եւ ույս էստեղ որ պիտի ավելացնեմ, որ եթե դու գնում եք բոտոքս տանակ, վստահեղեք, որ գնում եք բժշկի օֆիս, մի օֆիս, որ բժիշկը կենտրոնին ղեկավարն է եւ հասկանում է։ Մենք չենք խոսում մեդիկալ դայրեկտորի մասին։ Ամբողջ սպաները կամ քաղաքական կենտրոնները ունին մեդիկալ դայրեկտոր։ Բայց մեդիկալ դայրեկտորը պատասխանատու չէ ձեր բուժումից, այսինքն եթե ասված չանի սրսկումի հետևանքով դուք բարդություն ունեցաք, այն բժիշկը պատասխանատու չէ։ Կենտրոնը maybe պատասխանատու է, բայց դա ինչ նշանակություն ունի ձեզ համար։ Կարևորը այն է, որ դվյալ անձը, որ ցես պիտի սրսկի, բոտոքսը պատասխանատու լինի։ Ուրեմն հիմա վերցնենք մի փոքր դատար, որից հետո կշարունակեմ հաղորդումը։ Cosmos Ageless Institute. Կատարյալ մարմին, հմայիչ գեղեցիկ արտաքին եւ չմարող երիտասարդություն։ Այս հավերժ գարնանախյուրն է Cosmos Ageless Institute։ Անվճար խորհրդակցությունների համար անմիջապես զանգահարեք 818-548-1635 հեռախոսահամարով։ Դվեք մեզ 1 ժամ եւ մենք կվերադարձնենք ձեզ ձեր գործրած գեղեցկությունը։Հայ համայնքում բարի համբավ վայելող դոկտոր Հարություն Յուսիփ Սահակյանի բժշկական օֆիսը Գլենդելում միակն է, որտեղ կատարվում է ողնաշարի դիսկի հերացում, օգտագործելով մայկրոդիսկեկտոմիա, լազերային միջամտություն, որից հետո առողջացած այցելուն նույն օրը տուն է վերադառնում։ Մնում է ավելացնել, որ այստեղ կատարվում է ծնկային հոդի ժելատինի ներարկում սրսկումով։ Զանգահարեք եւ ապահովեք ձեր նախնական ժամադրությունը։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, ագամա կամ գամա, այս հաղորդումը գնաց կոսմետիկայի ուղղությամբ, ուրեմն այդ ուղղությամբ էլ շարունակեմ։ Նախքան ընդմիջումը խոսում էինք ուրեմն թեմքի գնջիրների, թե կանանց, թե տղամարդկանց մոտ, որը դարիքը ցույց է տալիս, ուրեմն հիմա այսպես այդ հրաշ տեղանյութը, որը կոչվում է բոտոքս, դարին Ամերիկայի միլիոնավոր մարդիկ ամեն տարի բոտոքս են ստանում, եւ ցեզի փորձում էի իմ բժշկական խորհուրդը տալ, թե ինչ ուր ստայի, որ կենտրոնն էլ որ գնաք, մեհատը ստուգեք, թե ինչ տեսակի բոտոքս են սրսկում ցեզ, եւ ով է սրսկում, ով է այդ կենտրոնի պատասխանատուն, որովհետեւ թշպախտապար այնքան օրենքի խախտում կա, եւ սա վտանգավոր է,
բոտաքսը ինչպես որևէ ուրիշ թեղանոթ պետք է կորզազվի ճիշտ մասնակետի միջոցով ճիշտ կլինիկայում, որովհետև եթե մի մարդիկ որ բժշկական փորձ ունին, կարող է սխալմունք անեն, եւ այդ սխալմունքների օրինագից մեկը դա այն է, որ օրինակ, եթե բոտաքսը փոխանակ սրսկում ենք մգանի մեջ, մգանը պարալիզանելու համար, սրսկում է արյան անոթի մեջ, եւ հիվանդի մոտը առաջանում է ուրեմն դարբեր համագարքի պարալիզներ, դարբեր մգանունքի պարալիզներ։ Մենք մգանունքի աշխատանքը համաչափությամբ պետք է պահպանել, եւ որպես ուրեմն թեմքի վրա գնոջ լինի բալանս, որովհետեւ դուք տեսնում եք որոշ կանայք, որ ասենք ճիշտ ձևով չեն ստացած բոտաքսը կամ լցոնները եւ այլն, այդ արտերիանս թեմքի վրա բարձ երևում է։ Ուրեմն ծեր աբաուտ, ես ասում եմ ծեր առողջության եւ աբաուտյան համար, միշտ կենտրոնին հետ իմացեք, թե ինչ տեսակ բոտաքս եք ստանում եւ ով է այդ կլինիկայի պատասխանատուն։ Հիմա երբեմն հիվանդներ գալիս ասում են, դոկտոր, մենք անցյալ ամիս we had a female party, մի դասը գին իրար հետ հանդիպեցինք եւ դվյալ մասնակետը եկավ Կոլոմբիայից եւ մեզ բոլորիս բոտաքսը սրսկեց, շատ էժան թողեց գնաց։ Ուրեմն դուք պատկերացրեք, այստեղ ինչ է գադարվում, ինչքան օրենքի խախտում է գադարվում, եւ դուք էդի թույլատրում եք, եթե այդ բանը անում եք։ Կոլոմբիայից եկած հայտնի չէ տա բժշկի, հայտնի չէ տա լայսենս ունի կամ չունի, հայտնի չէ ցեսի ինչ կսրսկե թե չէ, բայց այդ մարդը որ գնաց, ով է լինում պատասխանատու ցես համար։ Ոչ մեկը։ Ես ունեցել եմ հիվանդներ, որ եկել են իրենք ստացել են դարբեր լցոններ, որ չեն էլ իմանում թե այդ լցոնը ինչ է եւ ինչքան պիտի մնա եւ ով է առած իրենց համար եւ իրենց մոտ առաջանում են բարդություններ։ Սա ինչևից է, ես աբակայում ավելի մանրամասն կատրատառնամ այս կոսմետիկայի հաղորդումներում բոտաքսի եւ գնջիրների մասին։ Հաջորդը, որ քանի որ խոսում ենք կոսմետիկայի մասին, թեմքի վերի 1/3-ը մեծամասամբ կորզածվում է բոտաքս, որբեսի մեղմացնեն գնջիրները։ Թեմքի մեջտեղի 1/3-ը եւ ցածի 1/3-ը մեծամասամբ կորզածվում են լցոններ, fillers։ Հա, ուրեմն having said that, այդ ասելու չի նշանակում, որ մենք բոտաքսը չենք կարող կորզածել թեմքի մեջտեղի 1/3-ին կամ ցածի 1/3-ին։ Բայց եթե կորզածվում է, շատ ըսկշության պետք է բժշկի միջոցով կորզածվի, որովհետեւ դե սխալ մկանունքի մեջ սրսկվի բոտաքսը, այդ մկանը պարալիզի է ենթարկում ժամանակավոր։ Ասենք, եթե շրթունքների շուրջը սրսկվեցա մեծ կանագությամբ բոտաքս, ուրեմն հիվանդը չի կարող գարկին խոսալ, որով շրթունքի մկանները պարալիզի են ենթարկված, եւ բոտաքսի ազդեցությունը, ինչպես որ գիտեք, առնվազն 3-4 ամիս է։ Եթե նորմալ ձևով անում եք, կարող մինչև 6 ամիս մեկ անեք բոտաքսը, որով մեկ սրսկումով մինչև վերջ չի գնա։ Հիմա դա ասելով ի կոնտրաստ որպես լցոններին, լցոնները արդեն դարբեր են, ասենք օրինակ գա Juvederm ալերգանի գոմեծ, դարբեր Juvederm գա Ultra, Juvederm Ultra Plus, դարբեր դեսագի եվրոպական եւ դեղային լցոններ կան։ Այստեղ էլ ասեմ նույնը, լցոնները նաեւ պետք է լինեն ուրեմն DEA գոմեծ ընդունված, ասենք հարավարական գոմից ընդունված լցոններ Ամերիկայում։ Որը շատ մարդիկ կան, որ արտասահմանից, Եվրոպայից, Մեքսիկոից բերում են լցոնները եւ կորզածում են, դա օրենքի խախտում է, 10 տարի պանդարգություն է հասնում դրա համար դվյալ կլինիկայի անձնավորության կամ դվյալ բժշկի համար։ Հարցրեք միշտ, թե ինչ լցոն են կորզածում ցես համար։ Եթե շատ էժանա, ամենը ասեն too good to be true, ուրեմն այդ անհնար է, որ եթե լցոնը արժի $500-$600 ցես համար անեն $300-ով, ուրեմն դա imported լցոն, նույնիսկ եթե Կանադայից բերված լցոններ են, սրանք չի թույլատրվում օրինակով ոչ Կալիֆոռնիայում, ոչ էլ ամբողջ Ամերիկայում կորզածել այս լցոնները, դա օրենքի խախտում է հանդիսանում, դուք պետք է դրան ուշադրություն դարձնեք։ Ուրեմն լցոնների բարակային, եթե մենք խոսում ենք թեմքի մեջտեղի հատվածը, անգլերեն ասում են nasolabial line, այսինքն քիթ շրթունքի ցալկերը, որը այս ցալկերն են, կամ չագերդներ են ասում հայերեն, դա բավականին գնոջ մոտ տարիքի արտահայտման բաժար է հանդիսանում, եւ ուրեմն կորզազում են դարբեր լցոններ, որը գոչում է hyaluronic acid, սրանք ամբիսի մոլեկուլներ են, որ սրսկումից հետո իրենք մեջը ջուր են քաշում,
սկսուրա եւ այդ ծավալը մեծանում է եւ ասենք դվյալ գնջիրը մեղմանում է որի հետևանքով թիմակի ձերը մեղմանում են եւ գնոջ քեղեցկությունը հետ է գալիս որը եթե դուք չեք հետևում ուրեմն քեղեցկությունը գնոջ համար եւ տղամարդու համար ինքնա վստահության արդահայտություն է եւ ինչի՞ չէ քեղեցկությունը միշտ քեղեցիկ է եւ հատկապես հայ գնոջ քեղեցկությունը պետք է միշտ պահպանել Ուրեմն լեցոնները կարելի է կորզածել ուրեմն nasolabial lines, marinate lines, որը ասենք շրթունքների գողքերն են եւ այլն, եւ ուրեմն կարելի է կորզածել նաեւ շրթունքների մեջ։ Բայց այստեղ պետք է ասեմ, որ շրթունքների մեջ եթե որոշում եք անել, շատ գեղեցիկ է, ինչի՞ չէ, ըստ որին ներքին շրթունքը ավելի հաստ պետք է լինի, քան թե վերի շրթունքը, բայց դուք տեսնում եք երբեմն չափազանցության են անն լեսոնները եւ այսպես կոչված առաջանում է duck lips, ասեն պատիգի շրթունք ասեն կամ պատիգի նման եւ շատ դկեղ է լինում։ Սա պետք է լինի բալանսավոր եւ բժիշկը պետք է իմանա ինչ անում եւ հիվանդը պետք է իմանա ինչ է ուզում։ Ուրեմն այսքանով քաղաքիդական խոսքերով վերջացնում եմ հաղորդումս ցեզի բարի վայելք բարի շապատ մինչեւ հաջորդ հանդիպում։ Աբակայում Բիդի խոսենք ավելի մարամասն կոսմետիկ պրոցեդուրաների մասին եւ ավելացնեմ նաեւ որ դարբեր լեյզերներ, բայց դրան ժամանակ չհասավ հաջորդ հաղորդումին։ Ցտեսություն։ Cosmos Ageless Institute։ Կատարյալ մարմին, հմայիչ գեղեցիկ արտաքին եւ չմարող երիտասարդություն։ Այս հավերժ գարնանախտյուրն է Cosmos Ageless Institute։ Անվճար խորհրդակցությունների համար անմիջապես զանգահարեք 818-548-1635 հեռախոսահամարով։ Դվեք մեզ մեկ ժամ և մենք կվերադարձնենք ձեզ ձեր գործրած գեղեցկությունը։Հայ համայնքում բարի համբավ վայելող դոկտոր Հարություն Յուսիփ Սահակյանի բժշկական օֆիսը Գլենդելում միակն է, որտեղ կատարվում է ողնաշարի դիսկի հերացում, օգտագործելով մայկրոդիսկեկտոմիա, լազերային միջամտություն, որից հետո առողջացած այցելուն նույն օրը տուն է վերադառնում։ Մնում է ավելացնել, որ այստեղ կատարվում է ծնկային հոդի ժելատինի ներարկում սրսկումով։ Զանգահարեք և ապահովեք ձեր նախնական ժամադրությունը։